Բարև ձեզ։ Ես լրագրող եմ Օրագիր Նյուզից, պարոն Ազատյանի տեղում է հիմա։ Ինչու տեղում է։ Կարող եք բարձրանալ, մի քանի հարց ունեմ ես իրեն։ Մի վայրկյան սպասեք։ Բարև ձեզ։ Դուք պայմանավորված եք։ Չէ, պայմանավորված չեմ, ուղղակի մի քանի օր է մենք փորձում ենք պարոն Ազատյանին գոնե հեռախոսով մեկնաբանություն ստանալ, չի պատասխանում ոչ մի կերպ։ Այդ պատճառով ես անձամբ եմ մոտեցել, մի քանի հարց ունեմ ուղղակի։ Հա, շատ լավ, բայց պետք է հասկանանք, ժամանակ ունի հարմարա, թե չէ, որտեղ սենց Խնդրեմ, կարող ուղղակի եք չեք ճշտել, կարող։ հա։ Այսօր չեք կարող, ձեզ խնդրելու եմ Հովհաննիսյան ինստիտուտում գնաք, այնտեղից պարզաբանումները ստանաք, լավ։ Բայց ես ուզում եմ հենց պարոն Ազատյանի Հա, լավ եք անում, հարցերը։ գնացեք Հովհաննիսյան ինստիտուտում, ինձ թվում է ինստիտուտի հետ կապված հարցերն է, չէ՞։ Դե ես անձամբ իրեն հարցեր ունեմ, ոչ թե ինստիտուտին։ Շատ լավ, ինստիտուտում պայմանավորվեք, ինքը այստեղ գեղարվեստի մասով է, էլի, ու օրերը իր զբաղված Իմ է։ հարցերը նենց հարցեր են, եկեք ինձ ճիշտ հասկացեք, որ հենց պետք է, որ ես Ես հասկանում եմ, պարոն Ազատյանի հետ, չէ՞։ Շատ լավ։ Շատ լավ, այնտեղ Հովհաննիսյան ինստիտուտի հետ կապված է, այնտեղ պայմանավորվեք, որ կպայմանավորվեք, ձեր հարցերին այնտեղ Իսկ կպատասխանեն, հնարավոր չի հիմա պայմանավորվենք, որ Ներկա պահին ոչ, որովհետև ասում եմ, օրը ծանրաբեռնված է, եթե հանդիպում եք չի նշանակվել, չեք կարող հիմա։ Հիմա չէ, հիմա պայմանավորվենք իր հետ ուրիշ օրվա համար։ Հովհաննիսյան ինստիտուտում դուք գիտեք, չէ՞, որ ինքը աշխատում է։ Այնտեղ կարող պայմանավորվեք ինստիտուտի հետ Դե կապված, ուղղակի եթե հասկացեք, հարցեր հիմա մի հատ էլ պիտի գնամ այնտեղ, կարող ասեն էլի Դե հիմա զբաղված դուք է, եկել եք առանց Բայց պայմանավորվածության, որովհետև ճիշտ ես է։ մի քանի օր, երևի թե մի շաբաթ զանգում եմ պարոն Ազատյանին, Շատ չեմ լավ։ կարծում այդ Դե զբաղված նայեք։ լինի, որ մի վայրկյան գոնե չկարողանա վերցնի, ասի, որ Հիմա ես ձեզ խնդրելու եմ, եթե ուզում եք պայմանավորվեք ու վերցնեք ինչ-որ հարցազրույց, պայմանավորվեք Հովհաննիսյան ինստիտուտում։ Շատ լավ։